Prof Club-ը բացում է իր դռները։ Այն հաղորդում է պրոֆեսիաների եւ պրոֆեսիոնալների մասին։ Առաջին հաղորդման պատվավոր հյուրն է Հայ ազատագրական շարժման մարտիկ, Վան օպերացիայի հրամանատար, մեր օրյա հերոս Վազգեն Սիսլյանը։ Պարոն Սիսլյան, բարի գալուստ Prof Club։ Շնորհակալություն։ Քանի առաջին հաղորդումն է, ու առաջին հյուրն եմ, բարի շատ շնորհակալ եմ, երկրորդ ես բարապես մաղթում եմ լավ երկար ժամանակ ունենալ լավ հյուրեր։ Մեր ունկնդիրներին անպայման կհետաքրքրի, թե երբ եւ ինչպես սկսվեց Վան հայտնի օպերացիան։ 81 թվականի անարներ Օգոստոս ամիսը կազմակերպության ղեկավարությունը ինձ առաջարկեց ինչ-որ գործողություն, որը պետք է դարբերություն դար մնացած գործողություններից, այսինքն որակական ավելի բարձր կարգի ունենալ, այսինքն ոչ թե դուրքի պատոս սպանելու պախիլ, այլ ինչ-որ թիրախը գրավել։ Ասկիս պետ անգերծ ասեմ, մի քիչ վարանեցի, քանի խնդիրը շատ լուրջ էր, հետը միդալար երեք երիտասարդներ նաև, ու պատասխանատվություն գարես բոլորին։ Մի քանի օր հետո արդեն մտածել են երկը, պատասխանը դրական եղավ, արդեն խումբը հավաքվել էր, ու սկսանք առանձին ավելի ինտենսիվ պարապմունքների, մինչև եկավ ժամանակը, առաջին ես ճամփորդեցի դեպի Ֆրանսա, որ այնտեղ կազմակերպեմ այդ ամեն ինչը, զենքերը ապահովեմ, պատոսարանի պլանը ունենամ, ծրագրավորեմ, ինչ պետք է անենք։ Մի քանի օր հետո երկու ընկերներ եկան Ֆրանսիա, և վերջին օրը Գևորգ Գյուզելյանը եկավ հայտարարությամբ եւ այլն, ու ասեմ, խմբի ղեկավարը խմբապետը ես էի, ու խմբապետը Գևորգ Գյուզելյանն էր, խումբի անդամներն էին Հակոբ Ջուրբյանը և Արամ Բասմաջյանը, ու որոշվեց սեպտեմբերի 24-ին այդ գործողությունը իրականացվի, ինչը որ բոլորին արդեն հայտնի է արդյունքները ինչ եղան։ Ֆրանսիայի բանտում անցկացրել եք 5 տարի։ Հետաքրքիր է լսել դատավարության կարևոր դրվագների մասին։ Ասեմ, ընդհանրապես դատավարությունը քաղաքական կերպերում և ամբողջ ընթացքը շատ կարևոր է, բայց նշվելի հարցերը ավելի կարևոր, դա Շարլ Ազնավուրի հերակիրն է, ուղարկված դատարանին։ Երկրորդը Արի Բերնեի ռեժիսոր Աշոտ Մալակյանի հերակիրն է, դժբախտաբար երկուսն ավելի ներկան էին, բայց մենք երկուսն էլ Ֆրանսիայից դուրս էինք գործելով, և կարևոր դրվագներից նաև այդ էր, որ արդեն ռուջիր հարսակելու ժամանակ դատավորը մեղավորները խնդրեց ոտքի կանգնել, մեզ մի առաջ տանիքում գտնող Չումսալու հայեր, մեկ մարդու նման ոտքի կանգնեցի, դատավոր այդ մոմենտին խնդրեց ներկաներին, որ երևի սխալ է հասկացել, ոսկս դատավարյալների մասին է, տալիքից արդեն ծայներ ելան, որ դուք ամբողջ հայ ժողովրդին եք կապվում, ոչ թե մինակ այդ 4-ին, դա է իմ համար շատ շատ լուրջ հետաքրքիր մոմենտը, և վերջինը ասեմ, չնայած շատ է, բայց ասեմ, երբ որ արդեն վճիրը արձակվեց ու վերջացավ, պահանջվեց նաև, որ մենք վնասի հատուցում բան թուրք կառավարությանը, ամեն մեկս պետք է վճարեիք 720,000 ֆրանկի դուքանը։ Ես հայտարարությունը հնելին ետքը, տալիջի նույն ժողովուրդը, ինչքան
kırpangin manır kovar kar, ıskısetin kıtsel. Turk hipatosi vore, dujoğu kom nergazın, ben ıskısan et kovar kıtsel. Ve men ente, patasvan eselat mek madrasın kes kumarı tabu, ete Turk pedüklüme, mera, mezi hastıra zankoç ve nasa adoçin. Անհատապես սա խոսում են, ասում են եւ այլն, այդել չգիտեմ ինչ է ներկայացնում Իրանից, երևի վախենում են նամունը դնեն տերորիզմ եւ այլն, բայց իրենց խնդրն է դա։ Իսկ ինչ վերաբերում է հայերին, մանավ Ֆրանսիայում, այդ օրերին ամբողջությամբ մեր կողմն էին, առանց ցարցական կամ ինչ-որ հարաբերական խտրությունների եւ այլն։ Կար այսօրվա Հայաստանի եւ Սպիրտի երիտասարդությունը շատ է ողջորված ասալայով։ Կարծես թե քաղաքի բանակը ասալան իր պարտականությունը կատարած է, արդեն այսօր քաղաքար է դարձել։ Եվ նաեւ հաղթանակեր մշակութայինը։ Մշակութայինը այդքոր երկրվեց, սեզոնը սկսվեց մեր հարգելի, սիրելի իմ աղջիկ Լիլիթը երկը երկեց, ինքն էր նաև կոմպոզիտորը, Պետրոսյանցը բարերը գրել էր։ Այսօր նաև չգիտեմ թատրոնի մասին արժե խոսիկը մշակութային առումով, դրամատիկական թատրոնում արդեն 7 տարի ներկայացումը կա, կոչվում է Փարիզյան թատրոնը, արդեն 82 անգամ բերում է եղած և սրահանիշտ դերձում եղած է։ Հանդիպեցի դիտնոջս հետ որպես ընկերուհին, ինչ-որ արդեն մեկ տարվա ընթացքում մենք ամուսնացանք, մի քանի տարի հետո ունեցանք մեր աղջիկը, ես չէի ասել, ծանր բեռնվածության խնդիր է ընտանիք կազմելը, փոքր ժամանակին միշտ իսկապես երազել եմ հայ ընտանիք ունենամ, ու ստացվեց այդքան ծանր տարիներ անցկացնել են, հետո այդ էլ ստացվեց, որը շատ շնորհակալ եմ Աստծուց, որ այդ բարգևն էլ ինձ տվեց։ Պատմեք, խնդրեմ, զավեստական դեր ձեր կյանքից։ Պատմեմ, ուրեմն քանի ընտանիքի մասին խոսեցա դիտնոջս մասին, մի օր դեռ նոր ենք ծանոթացել, տանը նստած, խոսում էին, բան էին, շատ էի լսել Պրավդա դերդը, և բոլորիս հայտնի է Վրեմյա լրատվական հաղորդումը, ու ասի այդ նոր աղջիկը, այդ են ծանոթանում, և այլն ասի մի հատ ծևեր թափեմ, որ ոնց որ
Ռուսերեն գիտեմ, ինչ որ բան հարցրեց, պիտի պատասխանեի ճիշտ է, բրավդա, բայց ես լրիվ խառներ էի, ոչ էդի հասկանում էի, ոչ էդի, սի, վրեմյա, վրեմյա, ու սրա սկսած ծիծաղել, մերավ ծիծաղից, ես մանթո, այսպես նայեմ էի, ինչի է ծիծաղում, ու մինչև իմա, որ հիշում է, ծիծաղում է. Շատ կծերնում, որ տարելի արժեքով էր, բայց կերելի առաջինը անգերտությունն է, իշտ վերապերնությունն է, ու նդիկ լացությունն է։ Որ հատկանություն է գնահատում կանանց մոտ։ Պարձ է, անգերտությունը, կերեցությունը և ճաշակը։ Ձեր ամենասիրած ճաշատեսը։ Որ արևելյան բոլոր ճաշատեսակները սիրում են։ Հայկական ամենասիրված կինոնկարը ձեր կողմից։ Էդի չեմ կարող այդպես ասել, բայց շատ կան, այստեղ շատ ընդունված է այդ բաները, բայց երևի չգիտեմ, որ մեկը ասեմ, բոլորն էլ սիրում եմ։ Ապրել հանուն ինչի։ Հայրենիքի։ Ամենասիրած երգը, որ միշտ լսում եք։ Ես ընդարավես քանի երաժշտության լավ սեր ունեմ, տարբեր երգեր լսում եմ, հատուկ ինչ որ երաժշտություն չի գա։ Բնավորության դեպքում ձեր բնավորության որ գիծը կփոխեի։ Բարի բնավորությունս։ Ինչի համար եք սխճում կյանքում։ Առայժմ դեռ ոչ մի բան ունեմ։ Որն եք համարում կարմիր գիծ։ Սակայն առումով չգիտեմ, բայց իշկապես կարմիր գիծ, որ արդեն քո անսականի վիրավորը հասցնում է, սա իմ համար, իմ համար կարմիր գիծ է, ցանկացած մարդու համար։ Ձեր ամենացանկալի երազանքը։ Հայրենիքի ազատագրումը, իմ երկրի ազատագրումը, և Արցախը, և Արևմտյան Հայաստանը։ Ավելի շատ պահանջում եք, թե տալիս։ Էնել էլ։ Ամենասպասված լուրը ձեզ համար։ Այսօրվա պահով Արցախի ինքնուրույն անկախ լարու լուրը։ Ձեր հասցեին հնչած ամենասուր քննադատությունը։ Եղել են, շատ են եղել, նայեց ով, նայեց ինչ։ Ձեզ հաջողակ համարում եք։ Քանի թե այդքան տարիները երկը, այդքան կյանք տեսել են երկը, որ այսօր այսօր նստել եմ ու ողջը, այո։ Երիտասարդներին ուղված խոսք ունեք։ Ունեմ, շատ ունեմ խոսք, միշտ ունեցել եմ, ուզում եմ, որ հավատան, որ մեր երկիրը վերադարձնելու ենք։ Պարոն Սիսնյան, Պրոֆ Կլաբ հաղորդաշարի ստեղծագործական խումբը ձեզ մաղթում է քաջառողջություն և հաջողություն բոլոր գործերին։ Շնորհակալություն ձեզ էլ, շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն, որ ինձ ընդրել եք առաջինը, բացման և նորից ու նորից ձեզ ահագին հաջողություններ եմ մաղթում, ձեր քնածքը երկար ճանապարհ քնա, վագոնները շատ լինեն և հուսով եմ, որ մարդիկ կհավանեն և կարսականքեն ձեր բոլոր հաղորդումներին, ձեզ բարի ճանապարհ։ Անչափ շնորհակալություն։ Կրկին ուզում եմ նշել, որ մենք հպարտ ենք, որ դուք ապրում եք մեր օրերում և մենք ձեր ժամանակակիցն ենք։ Հաղորդաշարը ձևավորում է ավանդույթ, որ ներկայգուրը պիտի բարեմաղթանք հղի մեր հաջորդ հյուրին։ Խնդրեմ ձեր բարեմաղթանքը։ Ես չգիտեմ ով է դալու հաջորդ հյուրը, բայց իրենց ամրանում եմ Համբերություն,
որ հարցերի անգես պատասխանը ու ինչքան հնարավոր է ծեր աշխատանքը հեշտացնել քան հեշտ չէ ու իրեն մաղթում են հաջողություն հարցերի հետևորդներ մեր հաղորդումը հավանելու դեպքում դրեք լայք ալիքին բաժանորդագրվելու համար սեղմեք զանգի հանրահայտ կոճակը Հետևեք մեր հաղորդումներին, քանի որ առաջիկայում ունենալու ենք հետաքրքիր հյուրեր։ Ձեզ հետ էի ես, Սարլին Նավասարդյանը։ Մինչ նոր Prof Club։ Եթե ուզում եք պրոֆեսիոնալների ծանոթանալ, դիտեք անպայման Prof Club։